Ուրեմն ընկերոջս Գոռի հետ գնացել էինք անտառ միս սարքելու ու մի քիչ հանգստանալու։ Հասանք տեղ, միսը հանեցինք, մեկ էլ Գոռը գլխին ա խփում, պարզվում ա ածուխն ու փայտը մոռացել ա Երևանում։ Ասում ա՝ հա պեր, սոված մնացինք, բարի ախորժակ, հում-հում ենք ուտելու։ Բայց ես Eldrive-ից այդ նոր BYD-ն էի վերցրել։ Ասում եմ՝ հանգիստ, Գոռ ջան։ Բագաժնիկից հանեցի տան մեծ էլեկտրական գրիլն ու սուրճի ապարատը։ Միացրի ուղիղ ավտոյի ռոզետկին։ Ժողովուրդ, անտառի մեջտեղը, առանց ծուխ ու կրակ, ավտոյի հոսանքով լավագույն խորովածն ենք սարքել։ Վրից էլ իսկական էսպրեսո ենք խմել։ Գոռը խորովածը ձեռքին նայում ա ավտոյին ու ասում ա՝ արա, սա ավտո ա, թե հեկ ես հետդ բերել։ Էդ Eldrive-ի տղերքը մեզ պրոստո ավտո չեն տվել, իսկական շարժական էլեկտրակայան են տվել։